Վերջապես վերադարձավ Հայաստանի պրեմիեր լիգան եւ ահա հանդիպումը սկսված է։ Վերադարձ ու այն էլ այսպիսի մրցավեճով։ Հասկանալի է, որ առաջնության ավարտին դեռ շատ ժամանակ կա, բայց անմիջական մրցակիցների հանդիպումը շատ հարցերի պատասխաններ կարող է տալ։ Գրոյի անցնումը Արադ Արմենյան, Մոհամեդ Յատարա, փոխանցում տուգանային հրապարակ դեպի Տենտոնը չհասավ։ Արադ Արմենիայի իրադարձությունները բացառապես Փյունիկի կիսադաշտում են տեղի ունենում։ Վտանգավոր է, ահա եւ գոլային պահը։ Դարպասած զողը փրկում է, ամենաքիչ գոլ բաց թողնող թիմն է, ընդամենը 7 գոլ։ Տեսնենք, որ թիմը իր վիճակագրությունը կբարելավի։ Վակուլենկո, տարբերակները շատ չեն գրոհը շարունակելու համար։ Լավ փոխանցում էր դեպի Խամես Սանտոսը, Յուրիչիչ եւ գերանը իրացնելու Վիլելա փոխանցումը կատարեց, չեղավ եզրափակում Դուարտե եւ Տենտոն ու Դավիդյան, հասավ Տենտոնը, Տենտոն յենե բացում է Ալվին Թերան, Տենտոն խապուսիկ շարժումներ, Տենտոն հարված գոլ, հիասքանչ գոլ եղինակ է դառնում Տենտոն Յենեն այս մրցաշրջանում նրա 11-րդ գոլը։ Խելայի հակագրո Արադ Արմենիայի կողմից բազմիցս նշվեց այս եզրի մասին, Տենտոնի արագության մասին, ու նա ուղակի պատրեց մրցակցի պաշտպանությունը ու հարվածն էլ հզոր, շատ հուշկու հարված էր։ 1-0 հաշիվը բացված է։ Դավիդյանը պայքարեց որքան կարող էր, մի պահ նույնիսկ հավասարվել էր Տենտոնին, բայց ի վերջո նրա ուժերն էլ չբավականացրին, Տենտոնը շահեց դիրքը ու հետո որոշեց անձամբ եզրափակել, չնայած ուներ նաև Տերային փոխանցում կատարելու տարբերակ։ Միացավ նաև Համբարձումյանը, բայց Տենտոնը նշան բռնեց ու հրթիռակոծեց դարպասը, ահա եւս մեկ անգամ։ Ոչինչ չկարողացան անել, ոչ Բրատկովը, ոչ Բուչնևը։ Մեքսրով հաղթում է Արադ Արմենիան 31-րդ րոպեի դրությամբ 2-1 հաշվով։ Տենտոնը հերոսից վերածվեց հակահերոսի։ Տեսնենք այսօր ինչպես կստացվի։ Վիլելա հիանալի է խաղում, Կարեն Մուրադյանը ու սկիզբ է դնում իր թիմի հակագրոյին, Տերա, Ջոնաթան Դուարտե մտնում է տուգանային հրապարակ, փոխանցում Յատարա, Հրաշկովը արժանույն է կատարում իր պարտականությունները։ Լավ կոմբինացիա է, փայլուն կոմբինացիա խաղարկեցին Արադ Արմենիայի ֆուտբոլիստները, Շիշկովսկի, Հովանիսյան, Տենտոն, հիմա էլ Դուարտե, Ալեմաո, փոխանցում Յատարա, չհասավ գնդակին, Յատարա, նրա գոլը չի ուշանում, 2-0 շքեղ, ֆելլահեղ կոմբինացիա խաղարկեց Արադ Արմենիան։ Գրով, որը սկսեց Շիշկովսկին, շարունակեց Հովանիսյանը, հետո Տենտոնը անկյունագծով գնդակը հասցեագրեց Դուարտեին, սա թիմային կոմբինացիոն գրոհ էր, որը կարելի անվերջ դիտել։ Փյունիկի պրեսինգը կիսատ մնաց ու ամեն ինչ ավարտվեց ձախողումով։ 2-0 համոզիչ տեսք ունի Արադ Արմենիան, իսկ Յատարան խփում է այս մրցաշրջանում իր 14-րդ գոլը։ Ագրոյի վերջին հատվածը, Ալեմաուի փոխանցումը, անհաջող անդրադարձ Դավիդյանից, կարելի ասել նվիրեց գնդակը մրցակցին Դավիդյանը, ահա այսպես գոլային փոխանցում կատարեց Յատարային, որն էլ նվերից շհրաժարվեց 2 րոպե առաջ, վրիպես նպաստավոր դիրքից, այս անգամ նման իրավունք նպաստավոր դիրքից շեղ հարվածեց, դրանից 1 րոպե անց էլ դարձավ գոլի հեղինակ, սկսված է երկրորդ կեսը։ Փյունիկը ընդամենը 1-2 հաջող գրոհ ունեցավ, 1 դրվագում կարող էր աչքի ընկնել Յուրիչիչը, բայց Արադ Արմենիային փրկեց պաշտպան Շեյդը, Բուչնև, Վիլելա, Տերան ու Մուրադյանը պրեսինգը սկսեցին, Օտուբանջո, Կարեն Մուրադյան վերադարձնում է գնդակը, Ալվին Տերա, Տենտոն, Տենտոն, մի փոքր շեղ է արվածում Տենտոն Յենեն,
միանում եւ իր եզրում ազատ գոտիներ են բացվում։ Հարա Տարմինյան հենց այդ գոտում խաղադաշտ մտցրեց Ավանեսյանին, որպեսզի նա վտանգ ներկայացնի։ Հակագրողների ժամանակ նաև պաշտպանության ժամանակ օգնի Ալեմաուին։ Պետք է ասել, որ դա այս պայդրության պարտությունավետ է, որովհետև Խամեսի ակտիվությունը փոքրինչ մարեց, իսկ Օտուբանջոյինը ոչ, Օտուբանջոյինը ոչ, նա դառնում է գոլի հեղինակ։ Նա կրկին գրավում է իր նախկին թիմի դարպասը։ 2-1 Արարատ Արմենյան որոշ չափով լուծեց իր խնդիրները աջ եզրում, փոխարենը Փյունիկը առավելություն ստացավ հակադարձ եզրում։ Շատ լավ գրուեց Դավիթ Դավիթյանը, առաջ անցավ Տենտոնից, նրա եզրային փոխանցումները միշտ էլ որակյալ են եւ այլուն եզրափակում Օտուբանջոյի կողմից։ Սա փոխանցումը սխալվեց, Լեո Սիլվան իր դիրքը զիջեց, Շիշկովսկին կարող էր փրկել, փորձեց դա անել, սակայն չհասավ, նպատակ չէ։ Նա եւս շատ կոքրի Փյունիկին մրցաշրջանի հետագա հատվածում։ Յուրիչիչը եւս Յուրիչիչին զգացում է, որ դեռ ժամանակ է պետք։ Իս Շաղոյանը ընթանում է առաջ, Ջիրայ Շաղոյան արված, դարպասածոն է փրկում Փյունիկին, ինչ լավ շանս է բաց թողնում Ջիրայ Շաղոյանը, Տենտոն։ Ընդամենը 2 րոպե ժամանակ էր պետք Շաղոյանին իր վարպետությունը ցույց տալու համար։ Սանդիպումը դրական հույզեր պարգևել։ Իրոք հրաշալի հանդիպում է Հայաստանի պրեմիեր լիգայի վերադարձի տուրի համար։ Ավելի քան 2 ամիս թիմերը պաշտոնական խաղեր չէին անցկացնում, հիմա շատ լավ ֆուտբոլ են մեզ հրամցնում։ Տենտոն, Տենտոն շարունակում է տոն տալ Արարատ Արմենիայի խաղին։ Տենտոն Յենեն դուբլ է ձևակերպում 3-1 եւ Արարատ Արմենիան արժանի էր այս գոլին։ Քանի հակագրող կարող էին օգտագործել, չէր ստացվում, դարպասածոն էր փրկում Փյունիկին, հիմա արդեն ոչինչ չկանգնեցրեց Տենտոնին։ Խփում է իր 12-րդ գոլը ընթացիկ առաջնությունում։ Տեղափոխեցին մարզիչները նրան կենտրոնական հարձակվողի դիրք, Տենտոնը այստեղից եւս նշանառության հետ կապված խնդիր չունի։ Նա կրկնապատկերը, Տենտոնը ազատ էր հենակետային գոտում, հեշտությամբ ձերբազատվեց Խամեսի հսկողությունից, մինչև մոտենում էր Վիլելան, Տենտոնը շքեղ հարվածով դառնում է գոլի հեղինակ, ձախ ոտքով այս անգամ առաջին գոլը աչով, անանցանելի է առաջին կեսում։ Մի փոքր այլ ոճում է խաղում Մինասյանի թիմը, պրեսինգը ավելի շատ էր մրցակցի կիսադաշտում։ Երկրորդ կեսում ունենալով 2-0 հաշվով առավելություն, թիմը հարմարվեց խաղի սցենարին, Դաշյան որ փաստ, Արարատ Արմենիան 2021 թվականի օգոստոսից ի վեր առաջին անգամ հաղթում է Փյունիկին, եւ դա փաստ է, Փյունիկի անպարտելիության շարքը Արարատ Արմենիայի դեմ ավարտվեց, որը բաղկացած էր 9 խաղից։ Այն ժամանակ 3-0 հաշիվն էր գրանցվել, հիմա 3-1 Փյունիկի առաջին պարտությունը այս մրցաշրջանում, եւ աղյուսակում հիմա հետեւյալ պատկերն է, առաջին տեղ Փյունիկ 48 միավոր։